ու սենց մի հատ վիճակ։ Պատկերացրու, դու սերժանտ ես։ Ու քո հրամանատարը քեզ հրաման է տվել, որ դու պետքա այդ առաջադրանքը տաս քո շարքայիններին, քո զինվորներին։ Հիմա դու այդ հրամանը տվել ես, բայց իրանք չեն կատարել։ Դու ո՞նց կվարվես։ Ռենկը բանասիր համբարձումի ուղիղ կախեցել է նայ աչքերին, այլ նայ, նայ։ Է, սպասի։ Լոպե։ Այս ես չասեցի կամ տելամ սաղարածը լիարը, հը? Ենչի չէ կարել բա, ասել եմ թե չէ, մի սաղիտ ոտերները ջարդեմ ստեարը։ Ինչ էի, զսաղիտ ոտերները ջարդելու եմ արը։ Մրիշ, ես իմ տնազնա, անում։